Շողի Գալստյան, հանրային հեռուստաընկերություն։ Պարոն նախագահ, հանրայինին ես արդեն ասուլիս տվել եմ։ Իմ հարցին չեք պատասխանի։ Մոնոպոլիա եք դերացում։ Վերջին մեկ ամսում ադրբեջանական զորքերը գիտենք, որ գտնվում են Հայաստանի տարածքում և այդ ընթացքում ռուսական կողմից հնչել է առաջարկ ստեղծել հանձնաժողով, որը կզբաղվի սահմանների դեմարկացիայով և դելիմիտացիայով։ Նախ ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս առաջարկի հետ կապված և ինչ է կարծում, ինչ ազդեցություն կունենա սա արցախյան խնդրի վրա։ Դա պարտադիր պայման է հարևան բոլոր պետությունները, անկամ բարեկամական հարաբերությունների մեջ գտնվող, հստակ սահմանագծում են իրենց սահմանները, իսկ ոչ մի բան չկա։ Գուցե ուշացել ենք, մենք շուտ պիտի անենք այդ բանը։ Այստեղ ոչ մի, ասում եմ, վտանգ գոյություն չունի։ Դա պարտադիր պայման է, եթե անգամ թշնամի ենք, պիտի սահմանազատվի, եթե բարեկամ ենք, առավել ևս, որևէ թյուրիմացություն բան չցակի։ Չէ, դու արդեն ուրիշ հարց եք տալիս, միկրոֆոնով տվեք այդ հարցը։ Ես նկատում եմ այդ գործընթացը, ինչ որ ազդեցություն կունենա արցախյան խնդրի վրա, որովհետև ռուսական կողմի այդ առաջարկից հետո տարբեր տեսակետներ հնչեցի, որ այդպիսով ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հարց առաջ կգա եւ այլն, եւ դա կունենա նաեւ իր այդ հարցը միշտ է եղել 30 տարի այդ հարցը կա։ Ադրբեջանը միշտ խնդրել է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու մասին, միշտ։ Իսկ ինչ վերաբերում է թե Արցախի ճակատագրի վրա ինչ ազդեցություն կունենա, դա ես չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել, որովհետև ինչպես քիչ առաջ ասացի, ես չգիտեմ Հայաստանի պարտներների տեսակետները, դա դիտի միայն Նիկոլ Փաշինյանը։